ասած բավական ընդարձակ քննարկվեց եվրասիական տնտեսական միության մեր անդամակցության հետ կապված բազմաթիվ հարցեր, որոնք շատ խորքային են, շատ նաև որոշապով խորքային մասնագիտական, և շատ ուրախ եմ, որ իմ գործընկերս այստեղ է, պարոն Սիմոնյանը, և դրանից առաջ պարոն Տիգրան Խաչատրյանը, որոնց առնչությունը բավական մեծ է, շատ ուրախ եմ նաև, որ պարոն Քոչարյանն է այստեղ, որը նույնպես ապահովում է արտաքին գործերի նախարարության մասով մեր աշխատանքը ԵԱՏՄ-ում։ Ինձ ճիշտ ասած կարծես շատ բան չի մնացել ավելացնելու, ժամանակը չվատնելու համար, չկրկնվելու համար, կարող եմ ուղղակի վերահաստատել այն, ինչ որ բազմիցս ենք հայտարարել, որ գերակա ենք համարում անդամակցությունը այս կառույցին, առանձնակի կարևորում ենք ԵԱՏՄ այլ գործընկերների հետ համագործակցության խորացումը, դա եղել է նաև մեր արտահայտվել մեր առաջատար դերակատարության ԵԱՏՄ Իրանի, Սինգապուրի հետ համագործակցության շրջանակի համագրման ուղղությամբ նախաձեռնությանը, մեր երկու մուրակարգերում տարբեր այլ երկրների հետ նույնպես, և նաև ոչ միայն երկրների, դեպ այն նաև երկրների միությունների հետ ԵԱՏՄ համագործակցությունը խորացնելու ուղղությամբ մեր արտաքին գերատեսչությունը բավական ակտիվ ներգրաված է, նշվեց Չիլին որպես օրինակ, դրանից առաջ ասեմ ձեզ, որ հարցը նաև առկա էր մեր երկում օրակարգում, երկխոսության մեջ նաև Ուրուգվայի իմ գործընկերոջ հետ, երբ որ ինքը այցելել էր Հայաստան, սա նույնպես օրակարգային է, Եգիպտոսը արդեն նշվեց, Եգիպտոսը ոչ միայն ուղղակի Եգիպտոսն է միայն երկողմ առումով, այլ նաև նախագահող երկիրը Աֆրիկյան միությունում, և այդպես շարունակ այս հարցը մեր արտաքին գերատեսչության համար, այսինքն ԵԱՏՄ համագործակցության շրջանակների ընդլայնումը տարբեր ուղություններով շատ էական հարց է, ԵԱՏՄ ներսում մեր համագործակցության հետ կապված շատ ավելի ընդարձակ խոսեցին գործընկերները, դրա համար միգուցե ուղղակի չվատնեմ ժամանակ և չկրկնվեմ։